մտահոգությունս հիմնական նրանում է, որ հնարավոր է այստեղ շատ գեղեցիկ ներկայացվի, սակայն չի ներկայացնում լավ, ինչ վնաս եք դուք պատճառում, թե հեչ ընդհանրապես վնաս չեք պատճառում։ Այդ վնասի չափը դուք հաշվել եք, ինչքանի է ձեր վնասի շառավիղը, քանի գյուղ ա ներգրավվելու մեջը, դրա հաշվարկը մի հատ մեզ ներկայացրեք, մենք հասկանանք։ Օրինակ դուք ներկայացնում եք այսքան միլիոն ներդրում, այս ներդրումների հետևանքով գյուղատնտեսությունը ինչքան մինուս կունենա, գուցե ավելի լավ էր դրա փոխարեն այդ լոգիստիկ կենտրոն մենք կառուցեինք եւ ավելի զարգացնեինք գյուղատնտեսությունը եւ չունենայինք այնպես մի իրավիճակ, որ հեռահար ժամանակ մենք անգամ դեմոգրաֆիական խնդրի առաջ կանգնենք։ Գուցե նման խնդիր լինի։ Այդ հարցերի պատասխանը դուք արդեն պիտի ունենայիք, ստեղ մեզ ներկայացնեք։ Կարծում եմ ավելի ճիշտ է ժարին Հիմա Երևի բանը եղավ։ Հիմա ես Հարցը եմ տվել, Արի ելույթները հարցերը տվել եմ։ Ես հստակ Չէ, հարց եմ տվել։ հարցատարը զոհարցա, չէ՞, ելույթ։ Հա, մեկ էլ կներողություն, մեր մեծ եղբայրը ամեն անգամ ամեն ինչին արձագանքում է։ Մենք Որտեղ չենք սխալ ես անում, արձագանք։ Լավ, հասկացա, սխալ թողեք։ Հարց։ Ես Հա, պոլիսի ծառաներ պատասխան։ Եթե Չէ, մեր հավասար իրավունքներն են։ Դուք չպետք է այստեղ նստեք, այդքան կարճ Ձեռос ես մի խոսա։ Մենք իրար լսում Ես իրանց գյուղն եմ։ Ես քեզ եմ պատասխանում, իրա գյուղն է։ Դու ես իրա գյուղն է։ Ամեն մարդ իրա Բայց այդ Նորմալ ասում է, ինչ Պարոն Բադոյան, Մի րոպե մի խոսացի։ Մեկը դիտողություն եկավ, մի րոպե։ Խոսում է մեջ է։ Լսում եք, Լսեք, պատասխանը ժողովուրդ։ Հանգստացեք։ Հեսա, մի հատ Հակիրճ պատասխանեմ մեր գործընկերոջ հարցին։ Թող մեր գյուղացիները հարց տան, պատասխանները ստանան, նոր ասեն։ Լավ, դե հիմա դրա պատասխանում։ Տեսեք, ի սկզբանե ինքը ես հայտնեցի ոչ մետաղային հանքավայր է։ Ձեր կարծիքը, ձեր համոզմունքը այն մասին, որ այդտեղ բազմամետաղներ կարան լինեն, բացառվում է 1985 թվականի լաբորատոր արդյունքի, որ ինքը Պորտլանդ ցեմենտի հումք է։ Այդ էս մասով։ Այնտեղ լրացուցիչ ուսումնասիրության կարիք չկա եւ օրենքն էլ չի պարտադրում, հաստատված պաշար է, լիազոր մարմնից տեղեկացել ենք, որ որպես հանքավայր կարելի է հայցել 64.3 հեկտար տարածք, որը որ ազատ է։ Ձեր հիշատակած է մեր մայրենի Ինչու չեն արել։ Ինչու չեն արել։ Ձեր մյուս հարցին ինչի չեն արել, ես չեմ կարող պատասխանել, որովհետև մենք նոր ենք նախատեսում այդպիսի գործունեություն, նոր ենք նախաձեռնել, նոր ենք եկել։ Մյուս հարցին, թե ինչու ծրագիր չենք բերել, եւ եկել ենք ձեզ ասում ենք ու թերի ենք ասում, կարծում եմ բոլորը բավարարված մնացին մեր հարց ու պատասխաններին։ Չէ, ես բավարարված եմ մնացել։ Որպես մնացեք։ Մենք Ես Ձեր կարծիքը որպես վարչական ղեկավար չեզոքացրել։ Հանգիստ է, բայց վարչական ղեկավարը ինքը համայնքային ծառայող է։ Թող որպես մի քիչ որպես համայնքային ծառայող մի քիչ Համայնքի ղեկավարը։ Ես վառ հարց եմ Համայնքային ծառայող, բայց մի սահմանափակ։ Չենք սահմանափակում։ Թողեք թող մարդը պատասխանի։ Չենք սահմանափակում։ Այ դուք որպես դատապաշտ Ես մասնակից Հա, դուք վարչական ղեկավար, մի քիչ համեստ եղեք։ Եկեք իրար զիջենք։ Շարունակեք։ Շրջանակը, շրջանակը բացասական Քանի գյուղ է կամ չէ։ Լսում եք, խնդրում եմ, գիները բնակավայրի բնակիչներ, հարց առաջ։ Գիները Չէ, չի պատասխանել։ Չէ, չի պատասխանել։ Շրջանակը։ Քանի գյուղ պիտի։ Լսում են։ Դե ժողովուրդ, եթե չթողենք խոսենք, ասենք թերի մնաց պատասխանը։ Ուշադիրների մարդիկ իրենց ռեկլամի չընեն։ Հա, մի րոպե է հարցի մարդ, մի րոպե։